մեր հերթական դիտաժողովները մեկն է, բայց այսօրվա բանախոսը նախ յուր չէ, Արևմտյան Հայաստանի զավակն է, յուրահատուկ մեր բանախոսները մեկն է, ընդեց, որ ինքս ինքը ներկայացն է, մեծ Կասպար Դերդերյանը, Լիբանանի դասնյակ բարիներու մեր հանրահրճակ մտավորականը, մնացած ինքը հրավիրենք մեծ Կասպար Դերդերյանին, զինքը ներկայացն է, պատմեցեք։ Հարկարջան հայրենակիցներ, այսօրվա մեր նյութն է Արևմտյան Հայաստանը այսօր, բռնակրված է այսօր Արևմտյան Հայաստանը, սակայն գվերաբրի Արևմտյան Հայաստանի միջազգային օրեն ջանցված անկախ հանրապետությունը իրավաբետական օրեն շնորհիվ այն շարժումին, որ հիմնված էր 2004 թվականին Արցախի մեջ, որպես Արևմտահայության ազգային խորհուրդ։ Ես իրավապանեմ, պաստապանեմ, հայրս Շաբին Քարայսարցի է, Զորավար Անդրանիկի երկրն, մայրս Սեպաստացի է, Թանյել Վարուժանի երկրն, ես ուրեմն հայ մնեմ, և ոչ միայն որև է հայ, այլ հարաշտիմական հայ։ Ես երեք անգամ եկած եմ Արևելա Հայաստան, ես ունիմ ճիրքեր, որոնց կարևորակույնները ձեզ պիտի ներկայացնեմ, որպեսզի ճանչնաք, թե ես ով եմ։ Առաջին ճիրքս սիոնիզմի և պանտուրքիզմի արնչությունները և անոնց ըսպարդալիքը Հայաստանի լինելության։ Այս ճիրքը շատ կարևոր ճիրք է, որտեղ թշմախտապար հայ ժողովուրդը անքիդագից է, թե մեծ եղերնի թիվ մեկ պատասխանատու սիոնիզմն է։ Սիոնիզմը ստեղծեց Թուրանի, մեծ Թուրանի առասպելը, սիոնիզմը մշակեց պանտուրքիզմի ձրակիրը, սիոնիզմը հիմնեց և գազմագերբեց երիտ թուրքերու գուսակտությունը։ Հինք հունքարա հպատակ, Ֆրանսա հպատակ, Գերմանա հպատակ, Լեհա հպատակ և Ավստրիա հպատակ հրյա սիոնիստներ, ես տար ամպողջ 1873-ին մինչև 1923 մշակեցին մեծ Թուրանի գայսրության առասպելը, այդպիսի պան բատմության մեջ քոյություն չէ ունեցած և պանտուրքիզմի ձրակիրը, որ Արևմուտքի իմպերիալիստական բնություններու ձավալողական ձրակրի գծարայեր, դեպի Արևելք տարածելու համար Թուրքիան պետք էր ոչնչացներ Հայաստանը ճամփեն, վերցներ մարսկական արգելքը, ինչներ գասպիցով այնտեղ են գետրոնական Ասիա։ Ուրեմն Վամբերի առաջին հունքարա հպատակ հույն հրյա սիոնական խմպակերը կրեց երկու ճիրք, Բուխարա և գետրոնական Ասիա անունով, Գերման, Գերմանա հպատակ հրյա սիոնիստ Ալբերտ Քոհեն Թուրքիզմուս ու Պանտուրքիզմուս Գերմանարով կրեց իր ճիրքը և կորձածեց թրքական անուն, հեղինակի որպես անուն, ոչ թե Ալբերտ Քոհեն, այլ Տեկին Ալբ, Լեհա հպատակ Կոստանտի Բրոժեսկի թուրքերեն անունով կրեց Մուստաֆա Ջելալեդդին Պաշա, Կոնստանտրի Բրոժեսկի
Anunu Uremen Mustafa Celaleddin Başa. Fransası Kahane, Leon Kahane, Türkagan Anun Çikorzazet, İl Franseren Anunu Korzazet, Yev Kretz, Le Türk Ancien et Modern. Uremen Hin Türkeru Koverkutum mu? Hin Türkeru Verakrelov Aynbisi Herosagan, Hraşaker Batmutuner, Vor Aysorva Türkerun Isel Güzen, Tuk Veratarsek Ser Ansiyali Parkin. Avustralyası Franz von Werner, Kretz Türkise Iskizen, Türkagan Iskısmukları. Yev Korzazets Murat Efendi Anunu. Uremen Araçin Kirkız Şat Garevor Kirke. Yev Tışmak Tapar Hay Yoğurtu Deriyakçe Ays İragarutyan. Alır Amar Uzesi Vor Yes Dergasine Bas Kirkiz Polan Tagutyunu. Vormesi Tuk Hedabın Tek Bırbıdek Yev Destekte Mez Yegerli Tivmek Badaskaladun Siyonist Sagan Hamaşkaray Şarjumde. Türkere Korziken Aremutki İmperyalist Sagan Bedutunlerun. Yev Aremutki İmperyalizmi Yergu Sega Başlagan Zavadoğa Başlagan Iskısmukleru Betkuli Siyonizmi Yepan Türkizmi. Yegrort Kirkız Hayyaz Yev Getsvatsk. Uram Yes Hayyaz Kulim Yev Getsvats Kulim Yerpek Bargıvatsk Çemunetsats Voç imperialistleri arçev, voç tramaderu, voç oligarkleru, ye voça pırla derler rudak. Yes getsvats kudim, voç bargıvats. Yer ort kirkız, or güze mişer, mer hogayin bahança dirutyunu, miçaskayin hanrayin irabunki beç. Uremen hon, irabaki daganoren, gıpasadremte, yetebeng, İsterzeng, Darakir Arem Mıdayetyan Hamas Bürkyan Kongresi. Vor Allah Getronagan, Nergaya Sutçagan, Aysegen Ndurovi, Ye Miyak Liyazor Marbini Vorgu Nergayasını Arem Mıdayetyunu, Menk İnç İmam Vıra, Gırnank, Islasaz Allah Miçaskayin İrabagan Antstaborutyun, Yevuremin tarlal, miçaskayın, hanrayın, irabunki, yentaga, aysigin, sübyekt, yev, tat palal, miçaskayın, adyanleru, arçev. Ays kirkız, şad garebor kirke, yev, güzembor, hınaravor olla, sezi hassırel, vorbesi delyagıllak. Menk, hişa zemiyes kısan, iravagan, himk. Payç, Sezi deryak mahem, mek pan. Mek pas pavarare vor mek arem mıdayestane bahançek Türkeren. Mek pas. Osmanyan gasurtyan araçin yerek çörf tarerun ıntatskil. Osmanyan bedutyan varçagan pajanum neru kardesi meç gaşırtyan mı vor gıgoçvi Ermenistan eyaleti. Yakbar, ya Erdoğan, ya Sırıga, Tser Osmanyan Gaysrutyan, Varçagan kardeşim meç, Ermenistan eyaleti, Goçvazı, Mezibere atar susak. Ted ıselik ka? Iselik çıkar. Verçin kirkı borguze bişel, Krazem yes anheteti tadroni masin. Anheteti tadroni yere kıskanere Mega Öjen Ionesco Müse Hayaski Arthur Adamov Aysin Harutyun Atamyan Yev Samuel Beckett Öjen Ionesco Kraze Le Roi Smer Arkan Gmahana Piesbe Yes Hayereni Takmanesi Arkan Gmahana Ays piyası arkayı mı? Bu ambet arka yegazı.
Եվիր յանքի ընտասքին զեխոտյապ ասիչով անիչով սպահած է այսի օլիգարխներու մեզ։ Եվիր հայրենիքը նահանջած է։ Եվ եզրագատությունը այն է, որ այս արքան մահանալեն ետք միայն այդ երկիրը գվերընցուղի, գվերածաղգի։ Ուրեմն իմ քիրքս թադերակիրական է, բայց նաև ասկային պատմության հետքապ ունի, ըսպիրկի հետամնաց վիճակը և Հայաստանի օլիգարխիական համակարգը, պատճառ եմ, որ այս երկուքը մահանան, վերջանան, վերանան, որպեսի հայությունը վերընցուղի, վերածաղկի։ Ուրեմն իմ քերակիտական կորձս, ես նաև թադերակետ եմ, թադրոնի մարդ եղած եմ, ասմկող եղած եմ, երկիչ եղած եմ, հա, ուրեմն ոչ միայն թադերակիտական է, այլ նաև երկրորդ էջին վրա գսեմ գոր, մեր երկու արշակաբաններուն վախճանը։ Ես այս երրորդ այցելությունս է Հայաստան։ Առաջինը հայկական, սովետական, սոցիալիստական հանրապետության օրով էր։ Կշեշտեմ, հայկական, սովետական, սոցիալիստական հանրապետության օրով էր 1972 թվականին։ Այսինքն Հայաստանի զարգումին մեր ոսկետարյան 70 ամյակին օրերում։ Երկրորդը 2001 թվականին Արևելյան Հայաստանի երրորդ վայրի տրամադիրական օլիգարխիական համակարգի օրով Էջմիածնի մեջ իրավաքիտական միջազգային քիտաժողով մգար եկեղեցի բեդություն փոխհարաբերություններու հարցին շուրջ և զիս համայնաբարս ղրգեց այդ քիտաժողովին Անտելյասի Արամ Քեշիշյան Գաթողոսը, որպես իրավապան, որ գրնա եկեղեցի բեդություն, իսկ ես ընդունեցի, որպես հոսքամ և ասեմ, թե այս պետության թույլանու վերապերմունքը աղանդավորական զիբիլ գազմագերմություններու գասկազելի ձազգակիտական օկլտ գազմագերմություններու և վտանգավոր գազմագերմություններու հանդեպ ցույց տված թույլանու վերապերմունքին թեմ։ Եվրոպացիները խիրջի ազատության անունով գսեն պետք է արդոնել բոլոր գրոնական շարժումներուն։ Բայց այս աղանդավորական շարժումները գրոնական են, եթե նկատեն, որ գրոնական չեն, թադարանական չեն, այսինքն խղճի ազատության սկսմունքը կկործադրեն ին կոնկրետո։ Հայաստանի մեջ խղճի ազատության սկսմունքը կկործադրվեր ին աբստրակտո, այսինքն ստրգամդորեն։ Եվրոպացիները, երբ որ իրենց ասկայն շահերու գտպնա շարյումը թադարան կգանչեն։ Իսկ ոս ամեն մարդ հավասար էր, ամենայն Հայոց կաթողիկոսությանը հավասար էր աղանդավորական ոյև է շարժում, որպես գրոնական եղեր շարժում։ Այդ շարժումը գրոնական չէ, գասկազելի է, լրտեսական է, ասկական թե։ Ուրեմն երրորդ այցելությունս է, որ գուդամ իմ փարերովս չորրորդ Արևելյան Հայաստանի չորրորդ հանրապետության առաջին փուլի ամիսներուն։ Մյուս փուլերը ինչի գահանքին թերչեք գիտեր, ոչ ոք գիտե։ Փաշինյանը պետք է շարունակե իր հեղափոխությունը, որ թավշյա գոչելը, այսինքն գարձեմ սխալ մնե, հեղափոխությունը թավշյա չգր ներելալ, բետական հարված է թավշյա գլա։ Սակայն սպասենք, դեսնեք ուր պիտի հանգենք։ Ուրեմն բարեկամներ, 1915 թվի մեր 1.5 միլիոն զոհերուն Սարդարապատի հերոսամարդի
մեր նահատակներուն։ Երկրորդ համաշխարհային պատերազմին ֆաշիզմին դեմ գրվող մեր հերոս նահատակներուն։ Եվ երրորդ հանրապետության մեկուկես միլիոն հայրենաթող զոհերուն հիշատակին գուզեմ մեկ վարգյան հոդնգես լրություն հարկել։ Հրամեցեք։ Մեծ եղերնի զոհեր են, երրորդ հանրապետության զոհերն են մեկուկես միլիոնը, մյուսները հերոս նահատակներ են, Սարդարապատը, մայիսինի ֆաշիզմի դեմ հաղթանակը, հերոս Արցախը, ներողություն շատ կներեք, այո, Արցախի նահատակները հերոս նահատակներ են։ Հիմա գանցնեմ իմ նյութիս, մեր այսօրվա նյութը ասենք, Արևմտ Մտավայաստանը այսօր, բռնակղված է Արևմտ Մտավայաստանը այսօր, սակայն կշարունակե գոյատևել շնորհիվ այն շարժումին, որուն գովնակիցներն եք դուք։ Դարակիր Արևմտ Մտավայության միակ հայրենիքը Արևմտ Մտավայաստանն է, առանց որուն դարակիր ամեն հայ գգոչվի հայ մատլոս, այսինքն հայրենազուրգ, հայրենիք չունեցող, նույնիսկ եթե գգրե ուրիշ երկրներու հավատագություն, կամ նույնիսկ Արևելա Հայաստանի երկքաղաքացիություն, իր հայրենիքը Արևմտ Մտավայաստանն է, Արևմտ Մտավայաստանը չի կռնար մոռնալ Արևմտ Մտավայը, դարակիր Արևմտ Մտավայությունը։ Ես այսօր հայ մատլոս, հայրենազուրգ, դարակիր Արևմտ Մտավայը չեմ։ Ես այսօր կգրեմ հպատակությունը շարունակվող Արևմտ Մտավայան Հայաստանի Հանրապետության։ Եվ այս անցնատուղթը գբահեմ իմ պաջգոնիս ծախ կողմի կրբանի մեջ, որպես սրդիս մոտ ըլլա այս սրպազան անցնատուղթը։ Այսօր ես ֆիզիկապես 85 տարեկան եմ, սակայն հոգիով և սիրտով և միտքով 1 տարեկան եմ, որդև այս անսնատուղթը ստացած եմ ճիշտ 1 տարի առաջ, 30 սեպտեմբեր 2017-ը տվին։ Դարակիր Արևմտ Մտավայությունը, Արևմտ Մտավայության կբատկանին 2 հիմնովին դարպեր խումպեր։ Խումպը, որ գներգայացն է այն Արևմտ Մտավայերը, որոնք կիտագից չեն իրենց հայրենազրգյալի գարկաբիճակին և չեն հիշեր Արևմտ Մտավայաստանի բռնակղավյալ ըլլալը, հանցնարուր չեն մեր հողային բաղանչադրության հետապնդումին և միայն մտահոգված են իրենց անհատական փառարարությամբ։ Այս խումբը նաև դժբախտաբար գոյություն ունի մեր ավանդական և նոր բոլոր գուսակցություններում մոտ, որոնք նույնիսկ մեծ եղերնի 100-երորդ դարելիցին մորցան Արևմտ Մտավայաստանը։ Եղբայր, մեծ եղերնը միայն հայոց ցեղասպանություն չէ, մեծ եղերնը նաև դարակրություն է, Արևմտ Մտավայաստանի զավթում է, բռնակղավում է։ Ինչպես կրնա ըլլալ մոր Հայաստանյան պետությունը 100-երորդ դարելից կդոնային և չի հիշեր Արևմտյան Հայաստանը, ադի հայկական պետություն չէ,
Աբասկային իշխանությունը։ Միայն Աբասկային համագարկ գրնա ուրանալ Արևմտյան Դայաստանի քույրությունը։ Այս մարդիկը, անքիդագից մարդիկը, գեհեդեպին հայոց ցեղասպանության ճանաչման հարցին։ Եվ հայոց ցեղասպանությունը գուզեն, որ գմուրան այն պետություններն նույնիսկ, որոնք պատասխանատու են մեծ եղերնին, ասի ծիծաղելի է, ասի անընդունելի է, մենք մուրալու բարդավոր չենք, եղել է պաստկա, հազար պաստկա, հազար պաստկա օտար քրագանության մեջ, ոչ թե հայկական քրագանության մեջ, հազար պաստկա թուրքական քրագանության մեջ, ասի Էրմենիստան էյալետի, գպավե, Էրմենիստան էյալետին մեզի տողդան, ուրիշ պաստի գարիկը չունինք մենք, այսինքն Եվրոպա խորհուրդը այս պետությունը անիշ պետությունը ջանցեր է, ադոնց բոլոր ճանաչումը փարոյական է, լոգ, բղադոնական, սիրո գնմանի, այսինքն իրավունք ունիք, ճիշտ է, եղեր է ցեղասպանություն, իրավունք ունիք, բայց առնելիք չունիք, այդ ճանաչումները 1999-ը այս փոխանցագությունը ունին։ Մենք այդպիսի ճանաչումներ մուրալու ժամավաճառություն պետք չունի կնելու։ Երկրորդ խումբը կգազմեն այն արևմտահայերը, որոնք քիդագից են իրենց հայրենազրկյալի գարկավիճակին, գիշեն Արևմտյան Հայաստանի փռնակրաբյալ ըլլալը, հանցնարու են մեր հողային թադին հետապնդումին և մտահոգված են ասկի աբակայով և գկորզեն Արևմտյան Հայաստանի ազատակրության համար իրար մեջ դարբեր երեք ուղիներով։ Առաջինը Արևմտյան Հայաստանի ազատակրության հայ քաղաքի բանակն է, ասալան։ Երկրորդը դարակիր Արևմտահայության համասփյուռքյան կոնգրեսը, ԴԱՀԿ։ Երրորդը Արևմտյան Հայաստանի անկախ ճանցված պետության շարունակությունը ըլլալու ցկտող պետականաստեղծ շարժումը, որ արդեն սկսած է ստեղծել այս պետության դարուցներու սաղմերը։ Նախ իպր ամպոպ մուտք ասեմ, առաջին չոգադի ասալայի Արևմտյան Հայաստանի ազատակրության հայ քաղաքի բանակի քաչասիրդ և անսնազող զինվորակրյալները քալեցին զինյալ բայկարի ուղիով։ Դվին հերոս նահատակներ հաջողեցան հաղթել հայ ասկային թադի, հողային թադի զինյալ քարոշչության և ոչ թե զինյալ ազատակրության, որովհետև ոչ երեք, ոչ էլ այսօր մենք զինյալ ազատակրության ուժը չունինք, ոչ ռազմականորեն, ոչ էլ մարդկային ուժի տեսակետեն։ Պետք չէ մենք մեզ խաբենք, պետք է գիտնանք, որ Թուրքիան հզոր պետություն մնե հագարակ Բերգամքին, օտանի մեզակույն բանակները մեկն է, և 80 միլիոնեն ավելի ժողովուրդ ունի։ Ուրեմն հայ քաղաքի բանակի աշխատանքը ես գորագեմ զինյալ քարոշչություն հայ թադին, հայ հողային թադին։ Երկրորդ չոգադը դարակիր Արևմտահայության համասփյուռքյան կոնգրեսը դարբեր մարզերու մտավորականներ քալեցին
իրավա քաղաքական ուղիով, համահայկական ոգիով սպասեցին, որ հայ քաղաքական բոլոր հոսանքները գհամասայնին մեր ծրագրին շուրջ, որ ստեղծել է դարակիր արևմտահայության գետրոնական ներկայացուցչական ընդրովի և միակ լիազոր մարմինը, որ ունենա դարակիր արևմտահայության միջազգային իրավական անձնավորությունը, որպեսզի այդ կարգավիճակով իրավունք ունենա միջազգային ադյաններու առջև արևմտահայաստանի ազատագրությունը պահանջել։ Սակայն ամիապան հայերը նաև մեր ձոսի մեջ գտնվող մենադիրական մոլուցկե դարաբող գուսակցությունը քանդած է ամեն համահայկական փորձ, ամեն ճիգ համակորձակցության։ Եթե ինք դիրաբերողը չէ, ինք չի մասնակցիր, համահայկական որևէ ճիգի չի մասնակցիր։ Եվ մենք դարակիր արևմտահայության համաշխարհային կոնգրեսի, ես համեստորեն ասեմ, լոկոմոտիվն էի։ Եվ ես իրենց ասած եմ, ձոթուկ ամբողջ սփյուռքի մեջ, աշխարհի մեջ, հայ քաղաքական գուսակցություններն այն մեկն էք, որ առավելակույն լայն ցանցը ունիք, ինչ են գվախնակոր որդակրելու աս ծրակիրը և սկսելու կորզատրել, որ մեկը բախտակոր, թուք փոքր գազմագերբությունը չեք, որ ծուլվիկ մենադերըն իրենք բիդելլան միայն, ով որ իրենց կուսակտութենեն չէ, հայ չէ։ Երորդ չոգադը կալեց իրավա բետագան ուղիով, ստեղզելով կորզնաբես մասնագիեն սկսելով հասնելու համար ընդանուրին, ծարդ հաջողեցավ ստեղզել արևմտյան Հայաստանը շարունակող բեդության գարգմը գարույցները, ասկային ժողովը, պարլմանը, գարավարությունը և գարգմը ուրիշ աշխատանքներ։ Եվ ամենակարևոր այն է, որ ասկային ժողովը ընդրովի է, այսինքն այդ 20,000 քաղաքացիները, որոնք առաջին ընդրության ընդրեցին այս պարլմանը, այս պարլմանը ունի ներկայացուցչական հանգամանք, ոչ թե նշանակովի է, այլ ընդրովի է։ Եվ հարաճիկա նոյեմբերի վերջին միջև տեկդեպեր 8-ը պիտի տեղի ունենա երկրորդ ընդրությունը։ Այս ընդրությունը շատ կարևոր է, բարեկամներ, ես որպես իրավակետ կշեշտեմ, որ այս ներկայացուցչական հանգամանքն է, որ միակ լիազոր իրավացի մարմինի հանգամանք պիտի դա, գարգավիճակ պիտի դա այս հանրապետության։ Եվ այս հանրապետությունը, որ Արցախի մեջ հիմնվեցավ որպես արևմտահայ ասկային խորհուրդ, որուն նախագահ ընդրված էր Արմենակ Աբրահամյանը, պարլմանը ևս Հայաստանի, արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ ընդրեց Արմենակ Աբրահամյանը։ Այս լուսամիտ առաջնորդը գաշխատի սուսիկ, փուսիկ, առանց ցուցադրության, առանց աղբկարարության և լուրջ աշխատանքով, այսինքն գադարված փաստի առջև թրած է և Թուրքիան և ամբողջ աշխարհը, որ արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կշարունակվի, որ երբ մեկեն չեք մուրարվոր ճանաչում, արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, որ ջանցված է, այդ Հանրապետությունը կշարունակվի, որ ավելի հանգամանորեն թշվախտապար մամուլը, որ գոչված է չորորդ իշխանություն, հայ մամուլը աններելի գերբով թերացած է իր բաշտոնի մեջ։ Այս մամուլը և ասալայի բարակային, և դարակին արևմտահայության համասպիրկյան կոնգրեսի բարակային, և մանավանդ
Արևմտյան Հայաստանի շարունակվող բնության մասին ոչինչ կկրե, ամոթ, կարելի է Երևանի երաստեսական, կարելի է, հնարավոր է, հայր մամուլ ըլլալ և չանտրատարլալ այս շարժումներուն, այս չոգատներուն, այս սրպազան նմիրական մարդոց. Առաջին չոգադը, ասալան, Փարիզի ճապոնական Նիկո Բանթոգի մեջ գազմագերբեց առաջին համահայկական համակումարը, շուրջ 300 մասնակիցներով հայկական տարբեր քաղաքտոճակները եկած պատգամավորներով և նախագահության մաս կգազմեր վերաբադրելի Ջեմս Քարնուզյան, Պրոֆեսոր Վահակն Դադրյան ցեղասպանակետ, Պրոֆեսոր Հայր Անտանիկ Մարտավետ Գրանյան, Արսեգակիր Քևոր Կաջեմյան, Մետր Ժակ Ջախյան և ֆինանսակետ Մգրնիչ Հի Բունդուկյան։ Այս համակումարին արիտով մասնավոր հետաքրքրություն ցույց տված էին նաև CIA-ը, որ գրգած էր պատվիրակմը Հելվաջյան անունով, և Ֆրանսայի մեջ լույս տեսնող սիոնական Լիբերացիոն անունով թերթ մգա, անոր աշխատակից Արա Թորանյան կոչված Արարածը, այս երկուքը, Հելվաջյան և Արա Թորանյան, սմրտեցան համակումարին գոմե ընդրված Պանասեմի հանցնախումբի մեջ։ Պանասեմի հանցնախումբին պատասխանատուն արձակագիր Քևոր Կաջեմյանն էր, այդ հանցնախումբին քարտուղարը ես էի։ Այս երկուքը ուզեցին Պանասեմի մեջ մտցնել այն տեսակետը, թե իբր թե համակումարի քննարկումներուն ընթացքին հայտնվել է այն կարծիքը, թե առաջնահերթը Արևմտյան Հայաստանի ազատագրությունը չէ, այլ Սովետական Հայաստանի ազատագրությունն է, Սովետական Թաժան Լուծեն։ Շատ բնականորեն Քևոր Կաջեմյանը և ես իրենց բետ եղած պատասխանը և բետ եղած ոճով դվինք և ցախողցուցինք և ասինք, որ եթե դու քաչ էիք, ինչու ասիգա չհամարձակեցաք համակումարի քննարկումներու ընթացքին խոսել։ Եվ եկել է քոս պիտի սահեցնեք։ Ուրեմն CIA-ը հետաքրքրված էր այդ համակումարով, բայց այդ համակումարին ապահովությունը, անվտանգությունը հանցն առած էր ֆրանսական հանրային ապահովության սպասարկությունը։ Մենք երախտակետ ենք հավանական թրկական խափանարարության թեմ։ Քաղտի բանակը մեծապես պատվապեր երկու հսկա գործողություններ կատարեց, որոնց ընթացքին հայ զինվորը թուրք զինվորին թեմ առ թեմ գրվեցավ, կամ հայ զինվորը թուրք ապահովության ուժին թեմ առ թեմ գրվեցավ։ Անկարայի օտակայանի քրարումներ հերոսական Փարիզի թրկական թեսպանատան քրարումներ, հերոսական երկու առարկներ, սակայն նաև սխալ գործվեցավ, պետք է խոստովանենք մենք, Փարիզի օտակայանի գործողությունը հասարակ ահապեկչական ոչրային գործողություն էր։ Մարդիկ մերան, որոնք ոչ մեկ գաբ ունին, ոչ Թուրքիո հետ, ոչ այսինչին հետ, ոչ այնչին հետ, ոչ մեկ բադիժ գրեին։ Ուրեմն զինյալ բայկարը այն կանադեմ, որ մենք Թուրքիո զինական ուժին և մարդկային ուժին հետ համեմատելի ուժ չունինք, չի գրնար ազատագրել Արևմտյան Հայաստանը։ Սակայն Արևմտյան Հայաստանի ազատագրության
Tadi karos şutyan mezakun zeyke yegav. Vodev ampoç aşkari imasav harsı. Ampoç aşkari mamulu. Hay mamulu teyir terasav noren. Sagan ampoç aşkari atratarsav Ankara'yı otagayani, Paris'i otagayani, Paris'i tesmanadan kıramman korzogutyan. Darakir arev mıdayutyan Hamas Mürkay Kongresi'nin Mastak seçen mod hissun mes temkir. Çem uzer ses jamana garnel. Anos ve hişem panastezler vahe vahayan ipananen kalus hanent Tehranen batmaketler Doktor Akabi Nasibyan Nigosiyayen Doktor Batmaket Doktor Artur Beyleryan, Paris'en. Pıcışkabet, Doktor Robert Cebecan Haleben. İrabaket, Metr Doktor Rupen Boğosyan Haleben. Sırdapan Palasers, Doktor Kevok Temizyan Haleben. Armentaryan Arsagakir. Kevork Acemyan Arsagakir, Antranik Ararat Arsagakir, Profesör Haçir Piligyan, Yeraştaket Nigariç, Kega Nigariç, Şekispiraket, Taderaket, Hovannes Piligyan, Profesör Hovannes Piligyan, London'en. Yev, Ulema Motisun, Gerard Haçaryan, Aramayız Doktor Profesör Aramayız Mirzakhanyan Şüvedi Politeknikagan İnstitüdi Tasakos Vor Oligakterun Amarısa Vasonk Mongol Tatarlelen Şarlaz Zaburu Savasonk Petke Kıntagarel Vor Lepsigas Mantungan Engor Hayistan Emeç Meguges Milyon Yete Yegerinin Zoh Kınas Beyuges Milyonal Arda Kaktets Ays Hamagarkin Jamanak. Ulemen sagayn menk darakir arab madayutyan Hamas Mürkan Kongresi nerge asosiyeteriz. Vorun gisem yes lokomotiv yega. Yeresun dari ays basin krazem. Harure abeli tasakosutu nerde bazem. Dasle abeli hrabaragayin kırnar gümler. Dasle abeli pazbatsan zırıçler. Dasle abeli Esra Kurtuyan, Harsa Kuzler, Kirker, Yebaylan, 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 ayo. Sagan, Mer Jogoburtu, Habakagan Korzi, Hamasançe. Yev, Aramıdyan Hayastani, Bedutyunu Şarunago, Ays Şarjumu, Mezme Aveli Korznagan Yegav, Maslagiyen Iskısav, Hastelu Hamar, Intanurin. Yes askanov gı pabarar bim. Sagan badrastem vor yeve ti doğutyan, kın atadutyan, gam harcumi badaskanel. Hrametsek. Aslın adotsa ir hetazotutyunnerum asum e vor sionistnere stegtsetsin hay azgayin kusaktsunere voch te azgayin teslakani hamar, ayl entamen Osmanyan kaysrutyunu kandelu. Hima inchu mer patmagrutyunu chi andradarnum tsegaspanutsyan patmutsyan mech ais gortsonis. Shnorhakalsam. Te inçu çen antratarlar adiga yesçem gırlar badaskan et iles vetke harcı bir ay tartımı. Sagan siyonizmi yete Osmanyan gaysutunu bidi dabaler adora marçe borusterdet yeri Türkeru gazma gusak tutuna. Anşuş sultanı herseli bançkı mercet uremen sultanin tem Vreş hıntırtıyor der miyen? Paç İrak'an utyan meç, Siyonizm'ı are mutki imperialistagan, zavala ağabaştagan zırakirler unetsoğ derutyunlerun tebi arebek daraz velu vartabe bütünle. Ye panturkiz ve ıslezmetsam nüynü bana ginamar. Türkiye'de meçe korçunin are mutki imperialistagan benutunlerle berçin haşvov mertıştamineri. Siyonizm ve Yepal Türkizm'e korzike.
Ներող ցու բարեկամներ, երեք դարադնյալ բեդություններ կան. Ամերիկայի միացյալ նահանգներ, Թուրքիա եւ Իսրայել. Այս երեք բեդությունները դարադնյալ են, transplanted. Իրենց գտնված երկրեն չեն փոսած, ուրիշ տեղ եկած, բնիկ ժողովուրդները չարտած, բնիկ ժողովուրդները քանգերուն եւ արյան վրա հաստատված բեդություններ են։ Երեքը։ Երեքը ցեղասպանություն կործած են։ Եվ երեքը, քանի որ նույն գարքի արյունարբու դարադնգված բեդություններ են, իրարու զինագից են, ամուսնացած են, կաթոլիկյան ամուսնությամբ, անկախելի ամուսնությամբ, որ կանալ իրարու հետ վեջ ունենան, սուդը գարելի չէ, որ բաժնվին, այն կանադեմ, որ ամերիկան կմնա իմպերիալիստական, այն կանադեմ, որ Թուրքիան կմնա պանտուրքիստական, այն կանադեմ, որ Իսրայելը կմնա սիոնական, այս երեքը իրարու որ կկոցեն, բացարձակ մեկը մյուսին ցեղասպան չի համարձակերսել, որտեղ արյա միսը տուն ալ ցեղասպանես, տուն կարմիր ընտիկները սպանեցեր, եթե ամերիկան ասե, որ տուն հայերը ցեղասպանեցեր, դա միսար տուն կարմիր ընտիկները ցեղասպանեցեր, իսկ եթե Թուրքիան ամերիկացիներուն միսը տուն կարմիր ընտիկները ցեղասպանեց, ադի այնա դե միսը տուն հայերը սպանեցեր, ուրեմն այս երեք բեդությունները շատ կարևոր է, դարադնյալ բեդություններ են, որոնք բնիկ ժողովրդի քանգերուն եւ արյան վրա հաստատված իշխանություններ են եւ իրենց ամուսնությունը անկախելի է։ Ասոցվ է սպասել, որ ցեղասպանություն ճաշտան անկարելություն մնա։ Այն կանադեմ, որ ամերիկան իմպերիալիստական կմնա, Թուրքիան պատուրքիստական, Իսրայելը սիոնական։ Մենք չենք կրնար այս երեք բեդությունները ամուսնալուծել։ Այս երեք բեդություններու ժողովուրդները եթե դաբալեն ամերիկյան միացյալ նահանգներու իմպերիալիստական իշխանությունը, եթե Թուրքիո մեջ ասկությունները միանալով դաբալեն պանտուրքիստական բեդությունը, եթե Իսրայելի մեջ, այսինքն քրավյալ Պաղեստինի մեջ, Պաղեստինցիները հաջողին ազատագրել Պաղեստինը, կորզակցելով այն հրյաներուն հետ, որոնք մովսիսական են, հրեությունը ասկություն չէ, հրեությունը ժողովուրդ չէ, հրեությունը ազգ կտարդագոր, ժողովուրդ կտարդագոր, Իսրայելի ստեղծում են սկսյալ, 48-ին սկսյալ, մինչ այդ գրոնք է, մովսիսականություն է, այսօր Սևամորդ Հաբեշիստանեն ֆալաշաներ բերին, Սևամորդ մովսիսական է, եւ մովսիսական գրոնքին հավատարիմները գսեն, որ մեր գրոնքը մեզի ասած է, թե օրը մեր մեսիան պիտի գա, եւ մեր մեսիան մեզի ցույց պիտի տա մեզի աստուծո կողմէ խոստացված երկիրը, ուրեմն Իսրայել գործող այս բեդությունը մեր բեդությունը չէ, անոր թրոշը մեր թրոշը չէ, ուրեմն եթե Պաղեստինի ժողովուրդը, Թուրքիո ժողովուրդը, ամերիկայի ժողովուրդը դաբալեն իմպերիալիզմը, պանտուրքիզմը եւ սիոնիզմը, այն ադեն է, որ այս հող կիրար մեկը կակվին, մենք ոչինչ կրդանգնել, մենք մեկ բան կրդանգնել, հետևել արևմտյան Հայաստանի շարունակվող հանրապետության իշխանության, քաղաքացին դառնալ արևմտյան Հայաստանի հանրապետության, մասնակցել հարաճիգա պարլմանի ընդդուրներուն, մենք ազգ կրդանգնել, եւ իմ գործս այս է բոլորիդ, ես որպես դարակիր արևմտյան համասփյուռքյան կոնգրեսի պատասխանատու 30 դարբա աշխատող լոկոմոտիվ այսինքն գարաշարին շոկեգարքը, արջեբեն կալողը 30 դարի,
որպես իմ հետևորդներուս անունով փոխանով տապար, իմ ազգական անունով որպես Շաբին Քարայսարցի Արմենակ Դերդերյանի որդի եւ հայրենակիցը ամենայն հայոց ազգային հերոս Անտրանիկի եւ նաեւ որպես մեկ դարեգան քաղաքացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության բոլորիդ կոչ կդեմ, բոլոր արևմտահայերուն կոչ կդեմ քաղաքացի դառնալ մասնակցել հրաչիկա ընդրության։ Շնորհակալ եմ։ Կազմադասյակ հոտվածել հրապարակեցիք զմյուրխի մեջ, որպեսի ամբողջ հայությունը միանա, ես քիչվում ուշացում եմ եկա, քուց է պատասխանած եկա շարժում ես, թուք կազմադասյակ հոտվածելու հեղինակ եք, ամբողջ հայության, բոլոր գյուցակցություններուն, ասելով որ միանան, որպեսի ուժի վերածվին, թուք միջազգային օրենքը իմացող մարդ, փաստաբան մարդ, ինչու ձեր չլուծեցին, ալի եք ուզում հասկանալ։ Ինձի կարծիքով ինչու չլսեցին։ Ես հայությունը երկու մասի բաժնեցի։ Անքիդագիցներու եւ քիդագիցներու։ Անքիդագիցներու նաեւ մեր բոլոր գուսակցությունները ներկայանը։ Նույնիսկ գուսակցությունները մեկը հայտարարեց իր համակոմարի մեջ, որ արևմտյան Հայաստանի հողային ցածի իրավադերը արևելյան Հայաստանի պետությունն է։ Արևմտյան Հայաստանի ազատագրության ցածի իրավադերը արևմտադարակին արևմտահայությունն է, բարեկամ։ Եվ գուսակցությունները մտիկ չերին, արավել մեղսագից եղան հայ մամուլի բոլոր պատասխանատուները։ Կարելի է երևակայել, որ քաղցի բանակը, մեր դահքը եւ աշխարհումը մամուլի մնուց չտարնա։ Հնարավոր է երևակայել, ադիկա հայկական մամուլը, այլևս Դա օդար մամուլ է, թե սիրական մամուլ է, թե թրքական մամուլ է։ Մենք մեր բոլոր գավելյուն ըրած ենք։ Հարյուրը ավելի հոտված կրած եմ։ Այո։ Իմա նույն կսեմ մեր պատիվները մեզ համա որ ներգայք եմ մեզ պատիվները որ մեր դերդերյանը միասար մեզ շատ լուջ արդմանը կիսկու մեր միտքերը, մեր թղամարները և մեր աշխատանքի սերերը։ Գիտեք ինչ կա, երբանում ես են չեմ ուզել հանրակրության շատ ախտուր, շատ էքոնը, էքոն մեծ է։ Հիմա պորձեն միջ մարման է։ Հա, միջիտ սայն ես պորձեն մեր պացեն է, այո, այո։ Հիմա Նայեցեք 2004-ին, որ երբեն կազմակերպեցինք Ախմեդյան Հայաստանի ազգային ժողովուրդը, մենք պաշտավորապես հայտարարեցինք մեր ազգային ժողովուրդը Շուշիում, որովհետև մենք իրենք, որ մեր զորավար անդրանի տեսարությունները տեսավ տեմպերին ազգային ժողովուրդը մտնել Շուշի, բայց մենք արդեն Շուշիից կրթային հայտարարել մեր Արմենիան Հայաստանի հասկային ֆորումը ելնելին անժամանակին իբր իրականության հայության Արմենիան Հայաստանի հայության դարձավիճակը ստացել ադա պետք է իմանալ շատերը գսեին հայերը Թուրքիո մեջ 60000 են մենք ական ամբողջաշխին որ դինա 60000 եկարտ է եւ մենք ասեցան որ 60000 հայերը դաշտին որպես բռնական փոքրամասնության ծենտե որպես ռիսկոնյա հարցյան այս մենք իրեն որ դերյակ են եւ դերեկտուրը ունի եւ նույնիսկ դաները միացան ապսակն դաս ժամանակ մեզ որ դան արդե հայությունը որ թափում դա է եւ այդ հայությունը մեզ Երբեսեն մեզ բերտուտան իմա տիտեք կար, միլյոն հայերություն դա մեր դամասների վրա մեր հայրենիք է որ։ Եմենք իրավում չունինք այն ժողովուրդը թողնելու, մենք իրավում չունինք երբ մնակի հայությունը, երբ Արմենիան Հայաստանի հայությունը այսօրում, այդպես որ մենք որ պիտես դինակ թողնելու մեկ,
դեմ պաշտպանության այն ժողովուրդը միավորել, ժողովուրդը կազմակերպել եւ նույնիսկ այդ ժողովուրդն է մեզի եւ արսական դրաժնը, որ հաճոքին տվանել, որ մեզի նորը մենք Արմենիան Հայաստանի հայության իրավունքները պաշտպանեն, որովհետեւ դիղյակներ չէին իրավական իշխան Արմենիան Հայաստանի հետ կապված իրավունքները եւ այդ իրավունքները թաքուն ծեղով գոյային, որպեսզի մենք չսպանենք այդ հարցը, այնտեղ չէ սրի Արմենիան Հայաստանի հարցը, բայց սա երախ չէ իրականում, դեսենց է այդ իրավունքները բոլոր ժողովուրդները աշխարհի մեջ ունին, ինչու մենք որպես հայ չենք ունենք եւ ինչու մենք չենք պաշտպանել այդ իրավունքները, որ մի ժողովնենալ կպաշտպանեն։ Իսկ առանց խոսեք Պալեստինի մասին, Պալեստինը ընդունեցավ որպես պետություն ծերմի տաշնակի միջոցով եւ այսօր իր ներկայացությունը ունի մագիտը որպես դիտող, բայց ունին, հիմա եթե Պալեստինը ունի ակորդը մագիտը, ինչու Արմենիան Հայաստանը չի ունենա, եթե ինքը ճանաչված պետություն է եւ ցուցակի է, եթե չեք գիտեն ես վերջի մանդավասով պատճառել ինչպես Արմենիան Հայաստանը Փարսան պետություն։ Եկեք գոհոսին առաջին անդրադեպության մասին, ավարտ է առաջին անդրադեպությունը, եթե Արմենիան Հայաստանը չէ։ Որովհետև առանց Արմենիան Հայաստանը, Արմենիան Հայաստանը ֆերդալ դառնա անդրադեպություն, ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ երրորդ տարի հետաքանությունը։ Հիմա ադամյանի չափեն, ճիշտ ոչ չափեն։ Դերավար արիք մնե որ մենք դապեր որպեսի խոսենք մասին։ Երբ ես իմ մեսաժիս մեջ, իմ խոսքիս մեջ ամը կուզեմ ճիշտ երեգասնեմ ձեզ։ Մենք Արևելյան Հայաստանի պահանջան բանջ շտատեղ չեն։ Մենք չեն պահանջել Արևելյան Հայաստան։ Մենք գիրագանասնենք Արևելյան Հայաստան։ Մենք մասնավոր մարդիները Ոտի դերենք եւ դստերզեն աշխատանքի դատարկելու, հիմա աշխատանքը ես չսի որ տեշտե։ Ես չսի որ աշխատանքը դատքունի այսօր Սուրիայի պատերազմը, Իրաքի պատերազմը, Նորին Արցախի պատերազմը կամ ոյևի մեջ Հայաստանյան հանրապետության սահմանը։ Ես չեմ ասում որ դատ չկա։ Ես էլ որ հարկ եւ մասնավոր մարդիկները դստերզեն որպեսի Արմենիան Հայաստանը մենակ բանջ չի մնա։ Իրականացվի եւ կարգավորմանը ինչպես պետք։ Դա ես եք դարաստերո մասին խոսքն։ Դա քեդին, ակեդին, դա հայրենիքը։ Այս դա ժողովուրդը, ժողովուրդը դարաստն է։ Եթե մենք մեզի համար ժողովուրդը դարաստ չէ, անշուշտ մենք Don Quixote vez biter tam çektirip biterin kaptı. Ays hiç bir şey yok. Gadar bir gol. Yer darak hakkıyordu. Yer Hayastani anradetության, Hamisorvan եւ Արցախյան հայությունը եւ Աբրո այսօր Արմենիան Հայաստանի հայությունը զավալ են Արմենիան Հայաստանը։ Ամուն պետք ունի որ pedagogan օրեն Կարգավորվի այդ միջանգը, որպեսի այդ բոլոր մեխանիզմները իրականացնեն։ Երաս չի, աշխատանք ունի։ Այդ աշխատանքը հաղթ ունի, որ մենք ենք, եւ աստիճան նստած աշխատամարտիկներ ապտան, մենք ենք, որ առաջտորդ ենք, ոչ օտարները։ Ադար պետք է աշխատ, որովհետեւ շատերը գուզեն այդ թաղսը միսը ունենալ իրենց մոտ, մեզ դիտորեն տանել, որդե ամում պետ տանել։ Այս այս որ մենք ու առաշտորդը, հայերը, ոչ շիպրիստերն են, ոչ չեք գիտեն ինչ արեստաժան կամ նասիոնալիստ ամագարկն է, չէ։ Մենք չեք տեղ անասիոնալիստերն, որովհետև մենք բնիկ ենք, բնիկը չի երնա նասիոնալիստը, բնիկը բնիկը, ինքը ունի իր ավանդույթները, ինքը ունի իր բանդույթը, ինքը ունի իր դժվարությունները, իր ինքնությունը։
Հրավար մենք նասյոնալիստ չենք։ Արոնք, եվ մենք չունի կորտակորզեր, ոչ իսլամը, ոչ ուրիշ դրոները առաջնորդելու համար Արմենիան Հայաստանի հարավի ալով։ Որովհետև մեր մեջ մինակ մեկ դրոն չի։ Այս դրոնը ադամենին նշեցին սահմանադրության մեջ։ Արմենիան Հայաստանի անվտանգությունը ունի սահմանադրություն։ Եվ սահմանադրության մեջ ամեն ինչ նշված է մեր կարծիքով ինչպես որ պետք է։ Այս անշուշտ այդ սահմանադրությունը վերջնական կարող է չլինի, այդ ամեն մեկը կարող է մասնակցի սահմանադրական խորհուրդը, որպեսզի մեր սահմանադրությունը ավելի ուժեղանա։ Հիմա շատական կսեն, այս ինչու պետք է Արևմտյան Հայաստանը ունենա նախագահ, ինչու ժողովուրդը մինակ չի կրնա դանել Արևմտյան Հայաստանի իր ուղերը, այդպես դանել դեսպեսի։ Պրինցիպով դեմ չէ, այս մենք պայքարը դեմ պետանք այսօր, եվ այդ պայքարը պետանք այսօր, պետք ունի, ասենք թե, մեկան առաջնորդ ունի։ Հիմա այդ առաջնորդի ժամկետը 5 տարի է, եւ այս դարձի 2018 այդ առաջնորդը, ասենք թե, նախագահ ինքը իր ցայն պիտի նորեն իրականորը պիտի նորեն դեշտեր դնե, որպեսզի այդ դավավորները ընդդված դավավորները նորեն ընդգրեն նոր նախագահ։ Եվ որպեսզի այդ նոր նախագահ շարունակե ինչ-որ բողոք ու բարբարոշում ստեսալ, որովհետև մենք իրավա հաջորդ չենք, է այստեղ անգուզեն, որ ճիշտ իմանալ, մենք շարունակող ենք, ինչ-որ բողոք ու բարբարոշան և անգանիկը ստեսան, ազայ կարգոր ստեսան, որովհետև մենք ամբողջունի փոխելու, մինչև որ չի դադարեցվի ինչ-որ անժամանակ հաստատվեցա, մենք բամբոչունի խրում։ Եվ իրականության ինչ անոնք հաստատեցին մոտ 38 տարի առաջ, համապատասխանի այսօրվան միջակին, քաղաքական և իրավանական տեսանկյունից։ Դրա համար ինչ պետք ունի Արևմտյան Հայաստանի հայությունը, ինչ պետք ունի, ինքը պետք ունի համապատասխան արդիներ, մեխանիզմներ, իր բոլոր իրավունքները պաշտպանելու համար։ Մանավանդ իր բանակը անշուշտ այդպես մջի է, որ մենք ամիջապես մինակ և մինակ բանակի մասին խոսքին։ Ինչ առաջ մետրը խոսել ազարայի մասին։ Ասարան այսօր ինչ է։ Այսպես գրանցված է ասարան Հայաստանի Հանրապետության մեջ։ Գրանցված է որպես ասարակական կազմակերպություն։ Մեր մոտ Արևմտյան Հայաստանի կողմից ասարան չի գտնվել ասարակական կազմակերպություն։ Մեր բանակի մաս կդարձվեր։ Ես իմացա Արոն Աշավեց, որ ըստ Արցախը Հայաստան մաս կդարձվի, այս որ Հայաստանի մաս կխոսում։ Ասարանն մեր բանակի մասնակցությունը։ Եվ մենք չենք հրաժարվելու այդ պատասխանատվություն։ Դրա համար բանի պետք է համար, եվ մենք տվյալ ենք, որ ունի և որ մեսանք և ունի այդ մակարդակի ազատամարտիկը։ Մի խոսքով ես էլ կրկամ երկար վրկելով խոսիմ Արևմտյան Հայաստանի մասին, երբ որ երբ հարցեր կան, Արոն Թորանյանը պետք է Եվ ինձ ներկացրել է Ժիրար Նայիրին Բալամերի Թերթի խմբագիրը, հաճախ հարցնում էի ձեր մասին, նա ձեզ այնպես էր ներկայացնում, որ ես արդեն ներվից ձեզ շատ լավ ճանաչում էի, և այսօր բախտ ունեմ ձեզ հետ հանդիպելու։ Այնպես է ստացվել, որ
մեր սիրելի բարեկամը Գասպար Տերտերյանն է Բեյրութում, Թորոս Թորոնյանն էլ Հալեպում, երկուսն էլ միասին նույն ճակատում, նույն հարցերի շուրջ կռիվ են տվել։ Եվ ես մի զարմացել եմ այս երկու խոշոր մեր հայ մտավորականների վրա, որ Արտասամանյան այդպիսի պայմաններում անդուլ կերպով առաջ են տարել մեր ազգային գործերը, պայքարը մեր ազգային գործի չնամիների դեմ։ Քիչ առաջ Թորոսը հարցրեց հուսակությունների մասին, ես ուզում եմ մի բանով պատասխանել այդ հարցին, եթե կարելի է, երբ որ այդ արևմտահայերի մեջ տարածված պատմություն է, չգիտեմ ճիշտ է թե առասվել է, բայց այնի ուզում եմ ներկայացնել, երբ որ առաջին անգամ Սուլթանին հաղորդում են, թե հայերը ստեղծել են իրենց քաղաքական կուսակցությունը, նկատի ունենալով հնչակյանների, Սուլթանը տխրել է և դադարեցրել է պալատում խնջույքներ սարքելը։ Երբ որ որոշ ժամանակ անց Սուլթանին ներկայացնում են, թե հայերը ստեղծել են իրենց երկրորդ կուսակցությունը, դաշնակցությունը, Սուլթան ասել է սեղանը պրեք, քեֆ ենք անելու, ինչու, որովհետև պատասխանել է Սուլթանը, սրանից հետո հայերը կսեն իրար հետ կռվել, և այդպես էլ կա, այսօր Սփյուռքի պայմաններում բոլոր կուսակցությունները, մենք ասում ենք 10 միլիոն հայ կա Սփյուռքում, բոլոր կուսակցությունները միասին վերցրած 1.3% կազմում են իրենց անդամների հետ միասին, բայց տեսեք դրանց աղմուկը ինչքան մեծ է, և այդ աղմուկին արժանի պատասխան ստացան Երևանի ավական ընտրություններում 1%-ից մի քիչ ավել դաշնակցությունը ձայն ստացան։ Հայաստանում աջ թևի կուսակցությունները տեղ չունեն, ընկեր Տերտերյան, տեղ չունեն, ժողովուրդը չի ընդունում, և Նիկոլ Փաշինյանի Թավշյա հեղափոխությունից հետո իմ կարծիքով դի բոլոր կուսակցությունները հրաժարական տան, լուծարվել, ժողովուրդը չի ընդունում, բայց չէ անպայման ձգտում են, դուք տեսեք ինչքան չաշխատող մարդ կա, բոլորը բորի նման ուզում էին թափվել այս մայրաքաղաքի վրա և ուտել մնացած բարիքները, բա մեղ չէ ժողովուրդը, մենք կարիք ունենք արտասահմանի ձեռնման առողջ մտածողների ձայնը հասցնել Հայաստանի բնակչությանը։ Ես շատ շնորհակալ եմ այսօր ձեր ելույթի համար, այնպես ինչպես ներկայացրեցիք, և ուզեմ ասել, որ ափսոսում եմ, որ ձեր հանդիպումները շատ նեղ շրջանակների հետ է տեղի ունենում, կուզենայի, որ ձեզ ավելի շատ մարդ լսեր, եթե ինձ Գաբրիկը մի քիչ ուշ շուտ ասեր, գուցե կազմակերպեինք ուրիշտեղ ավելի մեծ լսարանով ձեզ լսեր։ Մի 5 օր ունենք, եթե կարելի է։ Երբ եք գնալու։ Ամսի երկուքին։ Ամսի երկուսին, մենք ժամանակ ունենք։ Այո, այո, մենք ժամանակ ունենք, երկուքին կվերացանք։ Եվ մինչև երկուսը ուրեմն ժամանակ ունենք, ես շատ շնորհակալ եմ այս հանդիպան համար, ձեր ոգևորված ելույթի համար, Արևմտյան Հայաստանի հարցի այսպես ջեր պաշտպանության համար, վերջերս ես Թեհրանում էի, խոսեցի այս հարցերի մասին, ինձ համար շատ հաճելի էր, որ Թեհրանի հայությունը համապատասխան հանգիստ վիճակում է, և նրանք շատ ոգևորվեցին, լսելով, որ Արևմտյան Հայաստանի պետություն գոյություն ունի, շատ շնորհակալ եմ, լավ եղեք։ Այո, այո, հարկելի հարկարժան հայրենագիտներ, Դավաքիր Արևմտահայության Համասփյուռքյան կոնգրեսի ղեկավարությունս, մենք սպասեցինք բոլոր գուսակցություններուն, որպեսզի քան և համահայկական այս ծրագիրը կորզատրեն, չեգան, մենք որովհետև 50 մտավորականներ տարբեր քաղաքտոջախներ, պատմապատներ, պալաստեղներ, արձակագիրներ, բժիշկներ, ինժեներներ, մենք ցեղակողմյան էինք,
նախաձեռնություն չարինք, նույնիսկ նախաձեռնող հանձնախումբ չգազմեցինք, որպեսի մեր ամիապար ժողովուրդը չբոյկոտե այս ծրագիրը։ Սպասեցինք, որ ամենամեծ կուսակցությունը կա և որտեգրե և չգավ։ Այսօր այս ծրագրին համար մամուլին լուր գրգված է, ուր են թերթերը, ուր են, մենք չենք ապաստաներ, մենք կուսակցություններ ունենք, որ մեր ժողովրդի գլխում փորձանք են, մեզի պատահած բոլոր երերներուն գլխավոր պատասխանատուն են, ուրանալ առաջ, մի սիկեք, որ ամենից խոսենք պասեն, այնով է շատ կսխճակ։ Գներեք, մենք բոլոր գուսակցությունները հրավիրեցինք, և ասինք եկեք, դուք առաջնորդեցեք, մոչվոք եկավ, քաղցի բանակը, մեր շարգումը և այս շարգումը արժանիք են անդրադարձի, այդ գուսակցությունները ու թերթերը արձագանք ինչու չեն ներել, ասի հայրուկ ես վածկե, եղ բար թերթը մոտայր է, թերթը բարդավոր է, ամեն առարկ, որ դեղեք ունենա, երելություն, որ դեղեք ունենա, արսակակ էլ, որպես առարկ, որպես թեպ, որպես երևույթ, պետք է արսակակ էլ, եվ որ չեն արսակակ էլ, ուրեմը թեստաբի են այդատին, առեմ մտահաստանը մորսած են գրնամս էլ ես, մորսած են ազանի ինչ որը չշանուակ ենք, ուրիշ եթե հարցում գա իրավակինական, ես մադրած եմ բանացխանելու։ Գներս, հագանչը զանր է եսինք։ Հիմա ներգացրական մարմին որպես Արևմտյան Հայաստանի կազմված է։ Այս մարմինը որպես ժողովուրդ որու նկատի ունի։ Ինչպես? Որպես ժողովուրդ։ Այո։ Հսվիրկայությունը այո։ Թուրքիո տարածքի վրա ապրող հայությունը որ դրոնապող եղած է կամ եղած, անոնք որ դիշեն իրենց հայր լավը, անոնց ալ նկատի կարգնեն։ Անչուշ, ներողություն, ան որ հարգատրապար իսլամ եղեր է, պայց ինգ հայ գսկագոր, մենք կտունինք, հայ իսլամ տողոլլա, ինչ կարոր, հայ հետարոս տողոլլա, հայ անասված տողոլլա, պայց հայ տողոլլա։ Ներողություն, ներողություն, ես ասիտ է, Արևմտյան Հայաստանի շարունակությունը եղող այս մարմինը, ընդրովի 20,000 ծայնով պարլման ընդրած է, այսիկն այդ մարդիկը նշանագովի մարդիկ չեն, այդ 64 երեսմխանները ընդրված են 20,000 քաղաքացիի ծայնով, ես որպես իրավապան գսեմ, որ ուրեմն այդ մարմինը ներգայացուցչական հանգամանք ունի, և եթե հարաճիկան ընդրության պազմանա քաղաքացիներ ու թիվը, ավելի գզորանա, որ կան ավելնա, այն կան ավելի լավ գլլա, այն ադեն է, որ այդ մարմինը գրնա Արևմտահայության անունով որ է ադյանի արդեր թատ պատանք, և նորեն գիշեցնեմ, մենք հազարատ պասպելելու բեկ չունինք, մենք կսենք, որ Օսմանյան բեդության վարճական կարդեսները պերեք, Արմենիստան էյալետի մեզի դրեք։ Ուրեմն ներգացուցչական հանգամանքը կարևոր է, ընդրովի, ոչ տշադագովի։ Մինչև մապոլոր համաժողովները, որ գլան Սպիրկայաստան չեպքիներին, սուդիտ սուդ են, ներգացուցչական հանգամանք չունին, ներգացուցչական հանգամանքը բարդատիր է իրավական օրեն, միջազգային հանրային իրավունքը չի ճանչնար մեծ կուսակցություն, գաթողոս, կամասիչ, ոյը մեկը չի գրնար ներգայացնել Արևմտյան Հայրությունը։ Արևմտահայրությունը կներգայացնե այն մարմինը, որ ընդրված է դարակիր Արևմտահայրերու կողմէ։ Եվ մենք փացենք բոլոր հայերուն առջև, ամոր հայ գսկագոր, հայ ասկային թադին պիտի ծարայի ահլավ սահլավի, պարի եգերը։ Իսլամ, լազ, հրյա, ինչ կրոնք է գուզել, մոմսիսական, ինչ կրոնք է գուզել, հետանոս, ալասված։
Այո։ Ես չեմ ուզել, ես չեմ ամփոփել այսօրվա ժողովը, որովհետև ամփոփելու մաս դեռ չի դա։ Այդ ժողովը պետք է շարունակվի։ Եվ շատ արգում եմ պարոն Պետրոսյանի առաջարկություն, որ ինքը գուզե, որ այդ ժողովը ավելի լայն դեսարան ունի, կամ դեսարանը։ Շատ կարևոր առաջարկություն է։ Մենք ճիշտ ենք, որ Արմենիան Հայաստանի հանրությունը ոգի է, ողջն է, և էսենց է իրականության։ Դա ինչ որ գսենք և դա ինչ որ չենք գսենք։ Դա հետևանքներ և դա արժանանքներ։ Եվ Արմենիան Հայաստանի հանրությունը և իրավունքները կպաշտպանի, ամբողջ հանրության մեջ կերտա այդ արժանանքները։ Եվ այդ հոգին կդարձե մինչև ամեն դեղ, չսեմ որտեղ իրականության։ Եվ բանավան Արմենիան Հայաստանում, շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմենիան Հայաստանում։